Ամեն ինչ անցավ, այն ինչ պխտոր էր, մնաց հատակին, ու չկա մութի էլ ոչ մի խորոչ, ամեն ինչ պարզ է, հստակ է ու ջինչ, ես սիրում եմ քեզ. Մեշկարոտները մոմեր են երկու, որ ջերմությունից գրկել են իրար, և ունեմ բոցե հրագույն ձեռքեր, որոնք երկնքին նայում են լույսով, և շատ են ուզում, որ հրաշք լինի, Երանի մենք էլ այս մոմերի պես դառնայինք երկու այրվող մարմիններ, և ոչ մի պաղ ձեռք չբաժաներ մեզ. Ես ու դու ծառ ենք նույն անտառի մեջ, մեր արմատները չեն թողնում քայլել, հեռանալ, գնալ, մենք պետք է անվերջ իրարուն այենք, դառնանք մեղեդի, մեր թաճյուղերը խճում է քամին խիտ վարսերի պես, և ճյուղ թևերով գքվում ենք իրար, կամ օտարանում, ես ու դու ծառ ենք. Մեր ապրած կյանքը չապրածի համար հեքիաթ է դառնում, որ չունի անում։ Կյանք, գժվել ես, թողել ես ինձ անլույս, անհույս մայրամուտի կիզակետում, երազները նորից շուրջը սպար են բռնել, և իմ բարձը թվում է ինձ փետուրների մի ողջ աշխարհ, թռչունների ճիչեր ներսում։ Ես դրանց հետ թևավոր եմ ու երկնատեր, և որ ինձ կամաց-կամաց դարձնում է հուշերի բարձ։ Կյանք, գժվել ես, դու ուզում ես քամու նման լույսս մարել, չի գիտես, որ վախենում եմ ես խավարից։ Թուլ տուր մի քիչ հանգստանամ, հետո քայլենք նորից, հեռու մոտ, աստղերի պես։